Ողջույն։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ իրավապաշտպան եւ Ալիքի սյունակագիրներից Վարդան Հարությունյանին, բարձր պարոն Հարությունյան։ Այսօր խոսենք Ուկրաինայից, ինչու ենք ձեզ հրավիրել, որովհետեւ դուք վերջերս եղաք Ուկրաինայում։ Ինչ էիք անում այնտեղ։ Ես փորձում էի, ես միայնակ չէի, խումբեր, օպերատոր կար մեզ հետ, նաեւ մենք փորձում էինք հասկանալ, ինչ է կատարվում առաջին ձեռքից, հասկանալ, ինչ է կատարվում Ուկրաինայում, նկարահանումներ կատարել, տեղեկություններ փոխանցել հայ ընթերցողին եւ հանդիսատիտողներին, միջնորդված որ չլինի դա, ինչ որ չափով մենք հաջողություն, բավականին մեծ հաջողություն կարծում եմ գրանցեցինք, ինչ խնդիրները որ դրել էինք մեր առջև, կարծում եմ մեծ մասամբ լուծեցինք, նա վերադարձել ենք, վերադառնալու հնարավորություն եւ ցանկություն կա, բայց դեռ շուտ է, կարծում եմ երևի ամիս-ամիս ու կես ժամանակ է պետք անցնի, եթե որպեսզի այնտեղ լինեն ինչ-ինչ փոփոխություններ, եթե լինելու են, որ արդեն նոր իրականությունը նկատելի լինի։ Որտեղ եղաք, որ քաղաքներում եղաք։ Մենք եղել ենք արևմուտքում Ուկրաինայի, եղել ենք Կիևում, Կիևի մարզում, Թայտնի Բուչա, Իրպեն, Չերնիգով, բոլոր այդ հատվածներում, տեսել ենք այն ողջ արհավիքը, որ վերել է իր հետ պատերազմը եւ այսպես կոչված ռուսական աշխարհը, այն աշխարհը, որ Ռուսաստանը փորձում է կառուցել, զրուցել ենք փախստականների հետ, զրուցել ենք հայտնի պետական եւ հասարակական գործիչների հետ, նրանք խոսել են իրենց պատերազմից, զրուցել ենք մեր եկեղեցու եպիսկոպոսի հետ, հայկական շատ հայկական թեմի առաջնորդի, այո, մեր թեմի առաջնորդի հետ զրուցել ենք, հանդիպումները բազմաթիվ են եղել, բազմաթիվ նկարահանումները շատ են եւ ֆիլմ է լինելու նաեւ, այս պահին աշխատում են ֆիլմի վրա մասնագետները, դա արդեն իմ ոլորտից դուրս է, աշխատում են լինելու է ֆիլմ, եղան հարցազրույցների շարք, որ ես անցկացրեցի, եւ նկարահանումները, որ մեր օպերատորը կա նկարակազմակերպեց, դրանց հիմքով էլ լինելու է մեկ ֆիլմ հաստատ, բայց կարող է եւ լինել երկու ֆիլմ, կարծում եմ։ Ինչպես են հիմա Հայաստանից մեկնում Ուկրաինա, ո՞րն է ճանապարհը։ Հիմա բարդ է, պետք է Եվրոպայով մեկնել, Վարշավա, Վիեննա, տարբեր ճանապարհով, հիմնականում երևի Լեհաստանով, այնուհետև Ուկրաինա մուտքը բարձությունների հետ է կապված, բնական է, լայնածավալ պատերազմը ընթանում այնտեղ, եւ պետք է ունենաս համապատասխան թույլտվություններ։ Մենք ունենք համապատասխան թույլտվություններ, ակրեդիտացիա, ամեն ինչ կազմակերպել ենք դեսպանատան միջոցով, Ուկրաինայի ստացել ենք եւ որևէ խնդիր չեղավ։ Ընդհակառակը նրանք շատ ուրախ էին մեզ տեսնելու, շատ օգնում, աջակցում էին, ամեն քայլափոխին մեզ ուղեկցում էին, հանձնարարված էր, ինչպես բոլոր լրագրողներին, կլինի CNN-ից, կլինի ես չգիտեմ որտեղից, նույնպես եւ մեզ, եւ միշտ եղել ենք հատուկ ուշադրության կենտրոնում։ Պատերազմի ինչը տեսակ, օրինակ Կիևում պատերազմի հետքը շատ է, կա հետք թե չկա։ Այո, ես պատրաստվում եմ գրել ակնարկի կարգի, ոչ թե հոդվածի, այլ ակնարկի կարգի, ինչ որ բան։ Կիևում եւ ոչ միայն Կիևում, ես Կիևի հետ շատ կապված եմ, շատ հաճախ եմ լինում այդ քաղաքում, երևի տարին երկու անգամ պարտադ միշտ եղել եմ, եւ ինձ համար շատ ակնհայտ էր այսօրվա Կիևի եւ նախկին Կիևների տարբերությունը։ Միշտ գլխումս պատտվում է միտք, որ եթե այդ ակնարկը գրեմ եւ հասնեմ Կիևին, ապա պետք է լինի վերնագիրը քաղաք, որտեղ մարդիկ չեն շփտում։ Նույն Կիևն է, բայց մարդիկ չեն շփտում, բոլորը մտահոգ եւ բոլորը նույն հարցն են տալիս. ինչու այսպես եղավ եւ ինչու պետք է այսպես լիներ։ Ինչու այսպես եղավ։ Այսպես եղավ, որովհետեւ ինչպես Հայաստանը, ինչպես Ղազախստանը, ինչպես Ուզբեկստանը, այնպես էլ Ուկրաինան իր հարևանությամբ ունի Ռուսաստան, մեծ հզոր Ռուսաստան, որը տարված է արդեն քանի 100 տարի, 300-400 տարի, երևի Պյոտրից սկսած, Իվանահեղից սկսած, գուցե Պյոտրից սկսած, տարված է, Վլադիմիր Պուտինը սիրում է Պյոտրին ինձ մեջ բերել, տարված է կայսրական ծրագրերով, Ռուսաստանը մեծ երկիր է, մեծ կայսրություն է, եւ այդ կայսրությունը պետք է անընդհատ ծավալվի։ Աշխարհում շատ են եղել կայսրություններ, մենք գիտենք,
Angliațiinerii nu ne țel ca istruțiuner, franțiațiinerii nu ne țel, ispanațiinerii nu ne țel ca istruțiun. Hăzor, meți, mena ca angliacan ca istruțiună, pat că erați neng. Ofchianos, is ofchianos. Bățet, ieri cărneră, xanerilor darum, hrajar veți ne tirens ca istruțiun, mă cum nerit, verați veți normal pe tuțiunerii, ev, irens, nachin, gavarnerii, țaria gavarnerii, Nakatmamp, votanța cu ciuner, ciuner, antakaraka, parta vor ciuner, nu-i scune, ori în Franța ținere, Africa, Germana ținere, Africa, mișor parta vor ciuner, nu-i scune, mușa cu tainit scsaz, verceața razmakan, harcerum, paști panel, nu-i în sieven, nimeni. Iscrus asta nu-i antakaraka, ce ar ajarveț, ir, ca i serakan, mahumneriț, na, gonemez haitni, mergi, șat, zanot, Patmutian versiune saruram iacum, iercuan cam kai kai veț, arașin, aș cara marticeto, ai nu te fazari în ariurin sun, mectavacanin, baits, mievnuine, mișt, iren sarcevunețan, șaruna că țin pah panel, iren samaret, ger, hantire, ori rusa asta na kai struciune, e petke, corțrață hedberi, e zavalvi. Etimastov, ai o Ucraina, inspecție Hayastan, ar trebui să ții inspecție Kazakhstan, în acest bolor, Harevan, երկրները, որոնք երբևէ եղել են ռուսական կայսրության մեջ, նրանք թիրախավորված են. Ուկրաինան, ի տարբերություն մյուս հանրապետությունների, մոռանանք Մերձբալթյան հանրապետությունները, որովհետև նրանց բախտը բերեց, նրանք 90-ական թվականներին, 1990-ականներին կարողացան կազմակերպել իրենց հանցումը կայսրությունից ռուսական դեպի Եվրոպա. Ուկրաինան, Վրաստանը, Մոլդովան փորձեցին մեր ժամանակներում արդեն, պուտինյան Ռուսաստանի ժամանակներում այդ անցումը կազմակերպել և հայտնվեցին շատ ավելի լուրջ, արդեն որպես պատերազմը, որպես միջոց ընտրեց Ռուսաստանը, որպեսի նրանց զսպի, Վրաստանի դեպքերը հիշում ենք 2008 թվականի, և հիմա Ուկրաինան, Ռուսաստանը չի ցանկանում թույլ տալ իր պատկերացրած տարածքներից որևէ մեկի անցումը դեպի Եվրոպա։ Նրանք, որոնք կան արդեն անցած, նույնիսկ նրանց նկատմամբ Պուտինի վերջին ելույթը դուք հիշեցրեցիք, որ իրեն համեմատում է Պյոտրի հետ, նույնիսկ նա այդ մասին է արդեն խոսում, նա չի խոսում տարածքներ յուրացնելու մասին, նա խոսում է տարածքներ վերադարձնելու մասին, այնտեղ մտնում է Ֆինլանդիան, այնտեղ մտնում է Լեհաստանը։ Դե առաջին աշխարհամարտից հետո Բրեստ-Լիտովսկով Ռուսաստանը հրաժարվեց միլիոնավոր քառակուսի կիլոմետրերից։ Մենք միշտ հիշեցնում ենք Բրեստ-Լիտովսկի մեզ համար ցավալի տարբերակ, որը շատ փոքր կտոր էր Ռուսաստանի համար։ Իրականում Ռուսաստանը կարծեմ 2.5 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք կորցրեց։ Հետագայում փորձեց վերականգնել նաև այդ կորուստները հարավային Կովկասում, մեր դեպքը Վրաստանի դեպքը, Ադրբեջանի դեպքը հիշում ենք, գիտենք մեր աչքի, մեր պատմությունն է դա։ Կարողացան վերականգնել, հետ բերել, Միջինասիան կարողացան հետ բերել, Ուկրաինան ամբողջությամբ հետ բերեցին, Մերձբալթյան Հանրապետությունները 1939-ին հետ բերեցին, մեր դեպքը, Ուկրաինայի դեպքը արդեն 1918 թվականին վերադարձված դեպք։ Իսկ ԽՍՀՄ-ը ձեր կարծիքով կայսրություն էր էլի, ռոմանովների կայսրության շարունակությունն էր։ Միանշանակ, ոչ միայն ռոմանովների կայսրության շարունակությունն էր, այլ նաև Ստալինը և ընդհանրապես բոլշևիկները, կոմունիստները շարունակում էին լուծել կայսրության առջև դրված խնդիրը, ծավալվելու խնդիրը, դրա վառ դրսևորումը երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտն էր, երբ էլ ավելի ընդլայնվեց Մերձբալթյան Հանրապետությունները հետ բերելով, Ֆինլանդիան չկարողացան ուղակի ուժները չպատեց, Լեհաստանից կտորներ պոկելով և միացնելով Կարպատներ եւ այն վերադարձել։ Այստեղ ուկրաինացիները շահել են ի դեպ։ Ուկրաինան շահել է։ Եվ քիչ չի շահել ի դեպ։ Ըստ էության շահել է ռուսական կայսրությունը, բայց հնդացս այո Ուկրաինան։ Հիմա տեսեք, եթե օրինակ մենք 1918-20 թվականներին լինեինք Խոհեմ, այնքան Խոհեմ, որքան Խոհեմություն մեզանից ցանկանում էր օրինակ Քաջազնունին, կարողանայինք մեր հարևանների հետ լեզու գտնել, չկորցնել մեր երկրի ուղիղ կեսը, ունենալ այն 60,000 քառակուսի կիլոմետրը, որ ունեինք 1920 թվականին, ապա մենք այսօր անկախացած կլինեինք 60,000 քառակուսի կիլոմետրով և կարող էր ինչ-որ մեկը կողքից, որևէ վրացի, որևէ ուկրաինացի ասել, բայց հայերը շահեցին։ Մենք չշահեցինք, շահելու էր ռուսական կայսրությունը մեզ տարածքներ, հետո հերթական փլուզման փուլում, այո, մենք
մեր 60.000 քառակուսիով անկախանալու էինք։ Կայսրությունները փլուզվելու հատկություն ունեն, նրանք անընդհատ են փլուզվում։ Երբ փորուժները պատում են, նորից հետ են բերում, ռուսական կայսրության օրինակը դրա վառ դրսևորումն է։ Բայց հիմա սա է իրականությունը, Ուկրաինայում պատերազմ է, այո, այդ պատերազմի հիմքում ռուսական կայսրապաշտությունն է։ Պատերազմը դաժան է, սարսափելի։ Նման ես տեսել եմ պատերազմներ, տեսել եմ Ղարաբաղյան պատերազմը իմ աչքերով։ Ես իմ աչքերով տեսել եմ ռուս-վրաց-աբխազական պատերազմը։ Ես իմ աչքերով տեսել եմ ռուս-վրացական պատերազմը։ Ես իմ աչքերով տեսել եմ երկու չեչենական պատերազմները։ Այդ բոլոր պատերազմներին ամենա երուն շրջաններում ես եղել եմ այդ տարածքներում 90-ական թվականներին, 90-ականների վերջերին, 2008-ին Վրաստանի դեպքերի ժամանակ, բայց նման թշնամություն, նման դաժանություն եւ նման թշնամություն ես չեմ տեսել։ Այն դաժանությունը, թշնամության այն չափաբաժինը, որ այսօր դրսևորվում է Ուկրաինայում, դրամաբանությունից դուրս է։ Դա փոխադարձ է, թե չէ։ Դա գալիս է, չգիտեմ ինչու, գալիս է Ռուսաստանից։ Հիմա արդեն ուկրաինացիների մեջ էլ է սկսում արդեն դա վերածվել թշնամության։ Ճիշտն ասած, այդ թշնամությունը կամ այդ ատելություն ես չեմ տեսել նրանց մեջ, բայց հիմա, որ կարդացի երեկ, որ ռուսական երաշտությունն են փորձում իրանց մոտ, որ չլինի եւ այն եւ այն, ես տեսա, որ գուցե իրանց մոտ էլ դա սկսի ձևավորվել։ Տեսեք, փողոցներում քայլում են մարդիկ եւ խոսում են ռուսերեն։ Ուկրաինան Կիևը դեռևս ռուսախոս է։ Ոչ միայն Կիևը, արևմուտքը նույնպես։ Ես խոսում եմ ռուսերեն եւ որևէ մեկը չի ասում, որ ես չեմ պատասխանի քեզ։ Բոլորը խոսում են, պատասխանում են ռուսերեն, եթե դիմում ես ռուսերեն։ Եվ Կիևում, այո, լեզուն հավասար խոսում են եւ չնայած հիմա արդեն ուկրաիներեն լեզուն սկսում է շատանալ։ Ոչ միայն, ես ձեզ ասեմ, շատ կարեւոր, փողոցային երաժիշտները երգում են ռուսական երգեր, երգում են ռուսերեն։ Երկաթգծի կայարանը, Կիևի երկաթգծի կայարանը մեծ հանգույց է։ Մեծ հանգույց է։ Այդ մեծ հանգույցում նստած սպասում ես քո գնացքին, քո ժամին, եւ տեսնում ես մարդիկ նստած են, էլի սպասում են իրենց պայուսակներով, եւ պայուսակները, որոնք նրանք գնել են 5 տարի առաջ, 7 տարի առաջ, 10 տարի առաջ, ագիտացիոն պայուսակներ, ռուսական դրոշով։ Եվ որևէ մեկի մտքով չի անցնում մոտենալ եւ ասել ռուսական դրոշով պայուսակ է։ Մարդիկ նստած իրենց համար պայուսակ է, որը հին ժամանակներն ես գնել, հիմա դու չես կարողանա նման պայուսակ գնել, բայց այդ պայուսակի համար քեզ որևէ մեկը ոչինչ չի ասի։ Տեսեք, վերջերս ես զրույց եմ ունեցել իմ ընկերներից մեկի հետ, շատ էր վրդովված, խիստ Ռուսաստանին էր պաշտպանում, որ ուկրաինացիներն են մեղավորես պատերազմում եւ այլն եւ այլն, պատճառներ էր բերում եւ խոսում էր այն մասին, որ ռուսը ուկրաինացիները սկսում են արդեն արգելել ռուս քաղաքականությունը, ռուս երաշտությունը եւ նրա խոսքերին որպես հավաստում երեք այդ օրենքի մասին ես կարդացի։ Բայց տեսեք, պատկերացրեք, Հայաստանում որևէ մեկը դուրս գա վերնաշապիկով, որի վրա Ադրբեջանի դրոշն է կամ Թուրքիայի դրոշը, կամ պայուսակով, որի վրա թուրքական դրոշն է կամ ադրբեջանական դրոշը, ինչ վերաբերմունքի կարժանանա։ Եվ հիշեք, թե վերջին անգամ երբ եք դուք մեր գրախանութներում կամ գրադարաններում տեսել օրինակ Սամեդ Վուրգոնի բանաստեղծությունների ժողովածուն։ Պատերազմը իր հետ բերում է այդպիսի բաներ։ Պատերազմը ատելություն է, պատերազմը թշնամություն է, պատերազմը մենակ մահը չի, պատերազմը նաև կապերի խզում է։ Դրա համար է, որ տրամաբանող խելոք մարդիկ ասում են պատերազմը վատ բան է։ Չպետք է մարդիկ խարցերը լուծեն պատերազմների միջոցով։ Այն տառապանքը, որ կրում է ուկրաինացի ժողովուրդը, հաճախ մեզ թույլ չի տալիս, որպիսի պատերազմին նայենք նաև աշխարհակաղակական տեսանկյունից, բայց թույլ տվեք ես այս խախտեմ եւ մի հարց տամ։ Ուկրաինան մեղքի բաժին չունի այս ամեն ինչի մեջ։ Ցանկացած հակամարտության մեջ կլինի դա փողոցում երկու երիտասարդների միջև ցակած կռիվ կամ վեճ, հարևանների մեջ ցակած կռիվ կամ վեճ, եթե դրվի եւ սկսվի քննարկվել, ուսումնասիրվել պատճառները, թե ինչու հանգեցրեցին այս կռվին կամ այդ վեճին, ապա անկասկած երկու կողմերում էլ, երկու կողմերի մոտ էլ կարելի կլինի տրամաբանական, այո, տրամաբանական սխալներ, ու մեկը հանգեցրեց մյուսին, դա միանշանակ է, ասենք։ Բայց հիմա այսօր Ուկրաինան պատերազմ է մղում, պարտադրված։ Նա պաշտպանում է իր երկրի տարածքը,
պաշտպանում է իր քաղաքացիներին եւ պաշտպանում է իր սուվերենությունը, իր ինքնիշխանությունը։ Այս երկու ատրիբուտները կամայական ցանկացած պետության համար պետք է լինեն սուրբ եւ նրանք ստիպված են հիմա այս պատերազմը մղում։ Պատերազմը կներեք, պատերազմը ընթանում է այդ երկրի տարածքում։ Այնպես չի, որ Ուկրաինան անցել է իր սահմանը եւ փորձում է իր սահմանից դուրս պաշտպանել իր շահերը։ Նման բան նույնպես կա։ Ռուսաստանը հայտարարում է, որ Ուկրաինայի տարածքում ոչնչացնելով ուկրաինական քաղաքները, ոչնչացնելով ուկրաինացի ժողովրդին, կրակելով նորազին երեխաների վրա, պայթեցնելով դպրոցները եւ մանկապարտեզները, ես տեսել եմ պայթեցված դպրոցներ եւ մանկապարտեզներ եւ հարյուրներով, ոչ թե մի հատ պատահական, ես տեսել եմ պայթեցված ամբողջական քաղաքներ, ամբողջական, դուք կարող եք մտնել ինտերնետ եւ տեսնել ամբողջական, ոչնչացված, հողին հավասարեցված քաղաքներ։ Եվ Ռուսաստանն ասում է, որ իր շահերն է պաշտպանում։ Խնդիր չի, իր շահերն է պաշտպանում, բայց այլ երկրի տարածքում։ Ուկրաինան այդ ամեն ինչը անում է, իր շահերը պաշտպանում է, իր երկրի տարածքում, իր սահմանների մեջ փորձում է պաշտպանվել, դիմակայել այն պատերազմին, որը որ իր վզին փաթաթել են։ Ունի սխալներ Ուկրաինան, իհարկե ունի սխալներ, այսպես է տրամաբանությունը։ Ասում են, քո հարևանությամբ հզոր երկիր է։ Ես դա եմ ուզում հարցնել։ Եվ ես ուզում եմ հարցը տալ ոչ թե փետրվարի 24-ին, այլ առաջ դրանից։ Քո հարևանությամբ հզոր երկիր է, Ռուսաստանի կարգի երկիր է, Ռուսաստանին էլ ընդունված է ասել արջ, ինչու արջ, որովհետև արջ չի մտածում, մտնում ջարդում է, չէ՞։ Դու պետք է հաշվի առնես այդ արջի ներկայությունը, գոյությունը եւ այդ արջի հնարավորությունները, եւ քո բոլոր գործողությունները ծրագրելիս պետք է այո քո մտքում դա ունենաս, որպեսի արջը քո վրա չհարցակվի։ Որպեսի արջը քո վրա չհարցակվի։ Հիմա ինչքանով է Ուկրաինան իր գործողությունները ծրագրելիս եղել սխալ, ինչքանով չի եղել սխալ, այդ ամեն ինչը իհարկե խոսելու թեմա է, հետաքրքիր թեմա է նույնիսկ։ Մենք նույն վիճակում ենք, մենք հրաժարվել ենք մեր եվրոինտեգրացումից, Սերժ Սարգսյանը գնաց մի գիշերում հրաժարվեց, ինչու, որովհետև կանչեցին նրան Մոսկվա եւ ասացին, գիտես, մենք արջն ենք, դու նապաստակը։ Եվ Սերժ Սարգսյանը շատ տեղ, մենք նույնիսկ շատ չդիմակայեցինք նրան, մեր ժողովուրդը պարզվեց այնքան էլ տարված չէր եվրո ինտեգրացման մտքով, որովհետև փոքր բողոքներ եղան եւ վերջ։ Բայց Ուկրաինայում այդ բողոքը եղավ շատ հզոր եւ հասցրեց իշխանապողության։ Հիմա հրապարակը, փողոցը, ժողովուրդը ձևավորեց իշխանություն, որին թելադրեց հեղափոխության հիմքում եվրոինտեգրացիաներ։ Յանուկովիչը հրաժարվեց եվրոինտեգրացումից եւ սկսվեց, հիշում եք, եւ ժողովուրդը ձևավորեց նոր իշխանություն, որին հանձնարարեց գնալ դեպի Եվրոպա։ Հիմա ինչ պետք է աներ Ուկրաինայում ձևավորված նոր իշխանությունը։ Կամ աներ այն, ինչ անում էր Յանուկովիչը, այդ ժամանակ նա կդիտարկվեր որպես դավաճանական իշխանություն, իշխանություն, որը չի կատարում իր ժողովրդի պահանջը, կամ պետք է հրապարակավ հայտարարել, որ գնում է դեպի արևմուտք։ Եվ նրանք հրապարակավ հայտարարեցին, որ գնում են դեպի արևմուտք։ Նույնիսկ դա գրեցին իրենց սահմանադրության մեջ։ Եվ Ռուսաստանը իհարկե դա ընդունեց սվիններով, սկսեց պարտադրանքները, սկսեցին, հիշում ենք, սկսեց տնտեսական գազ, բան եւ այլ բոլոր այդ բաները, գազային պատերազմները սկսվեցին, ամեն ինչ։ Ուկրաինան շարունակեց իր ընտրած ճանապարհը եւ հանգեցինք մենք այս պատերազմին։ Հիմա տեսեք, ձեր հարցի մեջ շատ կարևոր է այդ հարցը իհարկե, բայց կա շատ լուրջ ենթատեքստ։ Ձեր հարցը իր հիմքում ունի հետևյալ ենթատեքստը, որ միջազգային իրավունք գոյություն չունի։ Գոյություն ունի ուժեղի իրավունք։ Իհարկե գոյություն չունի։ Այո։ Իսկ ես որպես շատ միամիտ մարդ, շատ կարծում եմ, որ միջազգային իրավունք գոյություն ունի։ Եվ կարծում եմ, որ այսօր Ռուսաստանի տարածքում ազատ աշխարհը, որին ես արևմուտքին ես միշտ անվանել եմ եւ հիմա էլ անվանում եմ ազատ աշխարհ, ապացուցում է Ռուսաստանին, ցավոք Ուկրաինայի տարածքում, որ այո, կա միջազգային իրավունք, կան սահմաններ, որոնք խախտել նույնիսկ Ռուսաստանը չպետք է իրավունք ունենա։ Եվ հիմա այս պատերազմը, որը Ռուսաստանը պետք է սկսեր եւ ավարտեր 3 օրվա ընթացքում, փաթաթվել է արդեն Ռուսաստանի վզին եւ չգիտես ինչի է հանգեցնելու։ Բայց ինչի էլ որ հանգեցնի, Ռուսաստանն արդեն պարտված է, այսօր Ռուսաստանը պարտված է, 3 Ռուսաստանը պարտված էր, մարտի 1-ին, մարտի 2-ին Ռուսաստանը արդեն պարտված էր։ Այսինքն ինչ ցույց տվեց Ռուսաստանը, որ արջը բոլորովին էլ արջ չի եւ այդ արջին կարելի է դիմակայել։
Եվ հիմա պետք է աշխարհը ապացուցի Ռուսաստանին եւ ապացուցի մնացած բոլոր ռուսաստաններին, այն հզոր երկրներին, որոնք որ իրենց իրավունք են վերապահում, իրենց թույլ հարևաններին պարտադրել վեկտորներ, ինչպես մեզ պարտադրեցին, ինչպես պարտադրում են միջինասիական հանրապետություններին, ինչպես Չինաստանը իր հարևանությամբ եղած երկրներին է փորձում պարտադրել, փորձում են, այո, այսօր արդեն ապացուցել, որ կա նորմեր, իհարկե ուժեղ ունի շատ ավելի իրավունքներ, բայց ուժեղը չպետք է ունենա այս կարգի իրավունք, հարձակվել, գրավել, ոչնչացնել, սպանել, պատերազմ սկսել հայտարարելով, որ դա պատերազմ չի։ Սա է իմ կարծիքը, ես կարծում եմ, որ այո, կա միջազգային իրավունք։ Տպավորություն է ստեղծվում, որ Ուկրաինան իրեն դրել է, ստիպված գուցե դրել է արևմուտք Ռուսաստան արճակատման զոհասեղանին։ Մենք չգիտենք իրեն ինքը ինչ է դրանից շահելու, մենք տեսնում ենք, որ արդեն արևմուտքը կներեք, բայց սակարկում է Ռուսաստանի հետ, Ուկրաինայի ողբերգության հաշվին, իմ ասածը սա էր, որ ժողովուրդները հավանաբար պետք է ճիշտ հաշվարկ կատարեն։ Եվ այս իմաստով ինձ հիշեցնում է նաև հայ ժողովրդին, որը տարբեր ժամանակներում իրեն դրել է այդ վիճակի մեջ, հետո թուրքերը եկել են մեզ կոտորել ու մեզ այն, որոնք պիտի օգնեին, չեկան փրկության։ Այ շատ հետաքրքիր է, որ այսօր գոյություն ունի այն ժամանակ, որ մեզ պետք է օգնեին այդ արևմուտք կոչվածը, մի հատ արևմուտք էր, մեկ արևմուտք։ Այսօր կա երկու արևմուտք, կա արևմուտքի արևմտյան հատված և կա արևմուտքի արևելյան հատված Ամերիկայի Միացյալ Նահանգների և Անգլիայի հետ միասին։ Ես առանձնացնում եմ Ֆրանսիան, Իտալիան, Իսպանիան, Գերմանիան, դա բոլորովին այլ արևմուտք է, դա այն արևմուտքն է, որը մեզ խոստումներ էր տալիս 1918-ից, 1916-ից սկսած, խոստումներ էր տալիս և 1920-ին այդ խոստումները չկատարեց, ոչ միայն չկատարեց, այլ թեթևորեն մեզ մոռացավ, ասեցին լավ, եկեք անցնենք, այս թեման փակենք, և փակեցին մեր թեման։ Հիմա այսօր այդ նույն արևմուտքը անուններով թվարկենք, Ֆրանսիան, Իտալիան, Գերմանիան հիմնականում, այդ արևմուտքը փորձում է, այո, սակարկել, ինչու, որովհետև գազը թանկանում է իրենց մոտ, ինչու, որովհետև Ռուսաստանի հետ արևտուրը իրենց համար շատ ավելի կարևոր է, քան ինչ-ինչ արժեքներ, որոնց վրա իբր թե նրանք կայանում են, բայց այդ արևմուտքին զուգահեռ 21-րդ դարում ձևավորվել է, գուցե 20-րդ դարի վերջերին, չգիտեմ, բայց 21-րդ դարում հաստատ ձևավորվել է մեկ այլ հզոր, լուրջ արևմուտք, որտեղ մտնում են արևելաեվրոպական երկրները, որոնք պակաս ուժեղ չեն, գուցե շատ ավելի ուժեղ են, քան թվարկած են հին արևմուտքը, պառավաց արևմուտքը, գումարած Անգլիա, գումարած Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և այս նոր արևմուտքի տեսլականը դեռևս ապրիլին, կամ չեմ հիշում ամսաթիվը, ես այդ մասին նաև հոդված եմ գրել, ձևակերպեց Անգլիայի արտաքին գործերի նախարար Թրասը, երբ հայտարարեց նոր աշխարհակարգի ձևավորման մասին, աշխարհակարգ, որտեղ լինելու են խաղի կանոնները խիստ և որտեղ խաղի կանոնները խախտողները տեղ չեն ունենալու, հիշատակելով կոնկրետ անուններ, անվանելով Ռուսաստանին խուլիգանական, Պուտինին խուլիգան և Ռուսաստանին խուլիգանական երկիր, նշելով նաև Չինաստանը և մյուս այն տոտալիտար երկրները, որոնք հզոր են, ունեն ատոմային զենք, ունեն բանակ, ունեն ռեսուրսներ և փորձում են պարտադրել աշխարհին իրենց պատկերացումները։ Հիմա տեսեք, երբ մեր ճակատագիրը, դե մենք որպես դժբախտ, մշտապես դժբախտ ժողովուրդ, մեր ճակատագիրը որոշելիս, այո, չկային այս մի արևմուտք էր, և այդ արևմուտքը ինքն էր որոշում, ֆրանսիացիները իրենք որոշեցին մի պահից, պայմանավորվեցին քեմալականների հետ։ Քեմալականների հետ պայմանավորվեցին եւ վերջ, ֆրանսիացիները, որ մեզ միշտ սիրել են, միշտ մեր կողմից են եղել, անկարծ մի պահ հոգնեցին ուղղակի մեր խնդ, պատերազմից էին հոգնել, պատերազմը սկսել էր 14 թվականից, կռվում ես, պատերազմ է, հարկավոր է մի բան անել, դադարել, պրծնել, ավարտել, եւ եթե այդ ավարտին հանկարծ հայկական Հայաստանը խոչընդոտ է, ուրեմն պետք է այդ խոչընդոտը վերացնել մոռացության տալով կամ Թուրքիային թույլ տալով, որպեսզի ինքը Թուրքիան վերացնի այդ խոչընդոտը, բայց այսօր կրկնվեմ, նրանց հնարավորությունները սուղ են, տեսեք վերջին այցը Կիև արեցին միասին Գերմանիայի, Ֆրանսիայի և Ռումինիայի, Ռումինիայինը եկել էր ուղղակի բոլորովին այլ նպատակով, հացահատիկ
ucrainiական հացատիկ Աֆրիկա հասցնել, որպեսզի սով չլինի այդ խնդիրներն ալուծում։ Այս երկու հին արևմտությունները եկել էին, այո, ձեր ասած տարբերակի համար, որպեսզի Զելենսկին ասեն, լսի, արի զիջումների գնա, տարածքային զիջում։ Ես կարծում եմ Զելենսկին նրանց ասել է, որ միջերկրական ծովի ափերը շատ ավելի լավն են, զիջեք Ռուսաստանին և պատերազմը կդադարի, Իտալիայից մի կտոր, Ֆրանսիայից մի կտոր։ Նրանք միշտ փորձում են Հայաստանից ինչ-որ կտորի հաշվին, Ուկրաինայից ինչ-որ կտորի հաշվին։ Տեսեք, Ֆրանսիան պատմության ընթացքում երբեք չի փոքրացել։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Ֆրանսիան ջախջախիչ պարտություն չկրեց, հանձնվեց։ Ուղղակի Ստալինը մեծահոգի գտնվեց և Ֆրանսիային բերեց և դա նստեցրեց հաղթողների շարքին։ Չգիտեմ պատմությունից տեղյակ եք թե ոչ, երբ գերմանացի գեներալը ստորագրում էր կապիտուլացիայի փաստաթուղթը, նա հայացքը ուղղում է դեպի ֆրանսիացին, ասում է՝ դուք էլ եք մեզ հաղթել։ Այդ ստորագրման պահին նստած են ամերիկացիները, նստած են ռուսները, նստած են անգլիացիները, նստած է ֆրանսիացին։ Նա շուռ է գալիս, ասում է՝ հա, դուք էլ եք մեզ հաղթել։ Եվ վերջում պարտված ժողովուրդը, պարտված պետությունը, Ֆրանսիա, Գերմանիայի բոլոր պահանջները ընդունած և հանձնված ժողովուրդը այսօր որոշում է, որ Ուկրաինան պետք է տարածքներ հանձնի Ռուսաստանին, ինչի համար, չգիտես։ Այնպես որ, այո, մենք խոսում ենք արևմուտքից, բայց երկու արևմուտք կա այսօր։ Կա պառավաց արևմուտք և կա երիտասարդ արևմուտք։ Եվ վերջում, ուրեմն փողոցով իշխանության եկած հետխորհրդային տարածքում երեք պետություն ունենք և առաջնորդ Միխայել Սաակաշվիլի, Նիկոլ Փաշինյան և Զելենսկի։ Զելենսկին ընտրություններով է եկել։ Ես ամեն դեպքում նկատի ունեմ այդ Մայդանը, պոպուլիստական, ասում եմ, այո, դա նկատի ունեմ և երեքն էլ կորցնում են տարածքներ։ Այո։ Այստեղ օրինաչափություն կա թե չկա։ Այո, իհարկե օրինաչափություն կա։ Օրինաչափությունը նորից Ռուսաստանով է պայմանավորված։ Փողոցով եկած, հեղափոխության արդյունքում եկած իշխանությունը Ռուսաստանի համար անհանդուրժելի է։ Ռուսաստանի համար հանդուրժելի է դրածո իշխանությունը, իշխանություն, որը իրեն հասկանալի է, իրեն ծանոթ է։ Փողոցում ժողովրդավարական լոզունգներով, կարգախոսներով իշխանության եկած ուժի մեջ ինքը տեսնում է այսպես կոչված գունավոր հեղափոխություն։ Իսկ գունավոր հեղափոխությունը ինչ է, դա Ռուսաստանի համար, այո, թշնամին։ Սահակաշվիլուն նրանք անմիջապես ընկալեցին որպես թշնամու։ Եթե նրանք Սահակաշվիլուն չընկալեին որպես թշնամու, այլ փորձեին Սահակաշվիլու հետ աշխատել, որը քիչ հավանական էր, իհարկե չէր ստացի, որովհետև Սահակաշվիլին երևի չէր ցանկանում նրանց հետ աշխատել, որովհետև Սահակաշվիլին իր եվրո ինտեգրացումը միանգամից հայտարարեց որպես տանող առաջնային վեկտոր, բայց սա էր, Սահակաշվիլու հետ նրանք նույնիսկ Պուտին Սահակաշվիլի անձնական թշնամություն գոյություն, անձնական թշնամություն գոյություն ունի։ Ինչ վերաբերվում է մեզ, այո, մեր մոտ էլ իշխանությունը եկավ փողոցից, պոպուլիստական նույն կարգախոսներով, ամեն ինչ շատ նորմալ ընթացավ, բայց մեզ մոտ մի քիչ տարբերությունն այն էր, որ Փաշինյանը հեղափոխությունից անմիջապես հետո հայտնվեց Մոսկվայում և հայտարարեց, որ ոչ մի փոփոխություն Մոսկվայի հանդեպ չի լինելու։ Շարունակեց մնալ Մոսկվային կցորդ, Մոսկվայի թելադրանքներին ենթակա, գուցե ավելին, քան Սերժին, այստեղ արդեն չափել հնարավոր չի, ով էր ավել, ով էր պակաս։ Այս իմաստով մեր տարածքների կորուստը, այո, նման է նրանց պատերազմներին, տարածքների կորուստներին, բայց Փաշինյանը, ես կարծում եմ, ի տարբերություն Զելենսկու և ի տարբերություն Սահակաշվիլու, կարող էր հասնել նրան, որ չլիներ պատերազմը, քանի որ նա արդեն կարողացել էր համոզել Կրեմլին, որ ինքը նրանց հավատարիմն է, կարող էր ընդունելով բանակցությունների առաջարկը, ըստ թեկուզ Մոսկվայի առաջկաշած ծրագիրը խաղաղության, Լավրովի պլան են ասում, ինչ են ասում, ընդունելով դրանք, հրաժարվելով երկրի ներսում պոպուլիզմից, գնար պայմանավորվածությունների, գուցե և, այո, գուցե մենք պատերազմ չունենայինք և այս կարգի մեր լուծումները լինելու էին ցավոտ, բայց այս կարգի ցավոտ լուծումներ գուցե չունենայինք, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց այո, կա նմանություն, բոլոր նրանք, իշխանությունները բոլոր, որ գալիս են փողոցից կամ գալիս են ժողովրդավարական կարգախոսներով, Ռուսաստանի համար անընդունելի են, Ռուսաստանը նրանց դիտարկում է որպես վտանգ իր սահմանին և փորձում է այդ վտանգը վերացնել։ Շնորհակալ եմ։
Զրուցում էի Վարդան Հարությունյանի հետ, իրավապաշտպան, վերջերս եղել Ուկրաինայում, մենք խոսում էինք Ուկրաինայից և հետխորհրդային տարածքից։ Շարունակեք հետևել Ալիք Մեդիային։